Հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար հերթական։ Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, մեծարգով փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի այրենակիցներ, այսօր արդեն երկրորդ անգամ Վանաձոր համայնքում չկայացավ ավագանու նիստը, որը հրավիրվել էր քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից, և նիստի օրակարգում էր քաղաքում 2.6 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրերի իրականացումը։ Ծրագրերով նախատեսվում էր վերանորոգել մի քանի խիստ անբարեկարգ վիճակում գտնվող փողոցներ, մի տնակային մանկապարտեզ, կարելի ասել հիմնովին վերակառուցել, սպորտ դահլիճ վերանորոգել կամ հաշվի առնելով դրա անմխիթար վիճակը, կարելի ասել նույնիսկ վերակառուցել, Վանաձոր քաղաքի համար գնել 5 աղբահան ավտոմեքենա։ Ու այս ամեն ինչը չկայացավ, որովհետև քաղաքական դաշինքներից մեկը ուղղակի չի ներկայանում նիստին։ Չի ներկայանում ինչ-որ տարօրինակ պատճառաբանություններով։ Ես չգիտեմ, ես վստահ եմ մեր գործընկերների հետ, մենք շատ ենք այցելել Վանաձոր, ու ցանկացած մեկը ուղղակի մեքենայա վարել Վանաձորի փողոցներով, կասի, որ դա ուղղակի խայտառակություն է։ Չի կարող 21-րդ դարում այդպես լինել ուղղակի։ Ու այդ ամեն ինչը այն ֆոնին, երբ օրինակ Գյումրիին կամ մյուս քաղաքները ինչպիսի տեմպ ունեն զարգացման վերջին տարիներին։ Ու սիրելի վանաձորցիներ, ես ձեզ կոչ եմ անում, պահանջեք այն խմբակցությունից, որին դուք ձայն եք տվել, որպեսզի ինչ-որ մի պատասխանատվության նշույլ գոնե ցույց տա։ Սա կատարելապես ապակայական հարց էր։ Հարցեր, որտեղ որոշվում էր միայն այն, որ վանաձորցին պիտի երթևեկի լավ ու բարեկարգ փողոցներով, թե ոչ, պիտի ունենա ոչ թե տնակային, այլ քարե մանկապարտեզ, թե ոչ։ Իմ մոտ տպավորություն է ուղղակի, որ այդ խմբակցության անդամները ըստ երևույթին մեքենաների ընթացքային մասի գործ են անում, որպես այդպեսի խադավիկություն են անում ու շատ երջանիկ են, որ այդ փողոցները այդ վիճակում են, այլ բացատրություն չկա։ Շնորհակալություն։